Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Հայաստանում չեն ցանկանում մնալ արցախցիները, քանի որ այստեղ աշխատանք չկա եւ բնակարանների վարձերի գները բավականին թանկարժեն, եւ ինչ են նրանք պլանավորում։ Ֆրանսիայից ցանկանում են հումանիտար օգնություն, որը կլինի այնպես, որ Ֆրանսիան կընդունի արցախցիներին, կտա փախստականի կարգավիճակ, կտա հնարավորություն Ֆրանսիայում ապրելու, աշխատելու, և իրենց կյանքը Ֆրանսիայում են տեսնում արցախցիներից որոշները։ Մի քանի հազար հոգի արդեն իսկ լքել են Հայաստանի Հանրապետությունը, տարբեր երկրներ, հիմնականում Ռուսաստանի Դաշնություն են նրանք մեկնել, բայց ովքեր են, որ այնտեղ մեկնելու հնարավորություն չունեն, ցանկանում են Ֆրանսիայի դեսպանատան առջև բողոքի ակցիաներ կատարել և իրենց պահանջը այնտեղ ներկայացնել։ Ֆրանսիան երբեք արցախցիներին չի տա փախստականի կարգավիճակ և օգնություն։ Ինչու, որովհետև Հայաստանում իրենք հաբարվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացի, Ֆրանսիան հնարավոր է մի քանի միլիոն դոլար Հայաստանին հատկացնի, ասի ես գումարով արցախցիների համար կսարքես տներ, բայց Ֆրանսիան երբեք չի ասի արցախցիներին, ես ընդունում եմ, տունը կտամ, աշխատանքը կտամ, թող այստեղ ապրեն։ Մարդիկ կորցրել են տներ, սա հասկանալի է, մարդիկ կորցրել են ամեն ինչ, բայց եկեք հասկանանք, որ դուք պետք է ապրեիք Արցախում, ձեր անվտանգությունը պետք է ապահովեր Ռուսաստանի Դաշնությունը և նաև դուք, ձեր իշխանությունները։ Ռուսաստանը մի կողմ քաշվեց, Արցախի իշխանությունն էլ 1 միլիարդ և ավելի դոլար արժեղությամբ այդ զենքեր, զինամթերքը նվեր տվեց Ադրբեջանին։ Ադրբեջանի նվեր տվեցին նաև Արցախի նախագահներին, նրանք նախընտրեցին գերի ինքնել Ադրբեջանում, որովհետև կար հնարավորություններ նրանց այնտեղից հանելու, նրանք այդ հնարավորություններից չեն օգտվել, նրանք կարող էին ուղաթիռով շտապօգնության մեկնել դեպի Հայաստան, չեն մեկնել և ընկել են գերի, կամ էլ նրանց տվել են ադրբեջանցները երաշխիքներ և այդ երաշխիքները չեն պահպանվել և իրենք խաբեության արդյունքում գերեվարվել են ադրբեջանցների կողմից, նրանց մեջքից հարվածել են հենց ներսում ուրեմն։ Եվ Արցախը, որը չպահեց Ռուսաստանը, այսօր քաշվել է մի կողմ, ոչ մի դրամի օգնություն, ոչ մի առհասարակ խոսքեր արցախցիներին մխիթարող չկա, անգամ Ռուսաստանի Դաշնությունը մեզ պարտքա 400 միլիոն դոլար, 400 միլիոն դոլարը վճարել ենք, որ պետքա Ռուսաստանը մեզ զենք մատակարարի, Ռուսաստանը հրաժարվել է մեզ զենք մատակարարել տարբեր պատճառաբանություններ բերելով, եւ այդ 400 միլիոն դոլարը Ռուսաստանը պահել է իրեն։ Մենք ուզում ենք այդ 400 միլիոնը, որպեսզի ներդնենք Հայաստանում, արցախցիների համար ստեղծենք այստեղ ապրելու պայմաններ, ստեղծվելու են տներ, այդ մարդիկ պետքա, չէ, ինչ որ օր վարձով տներից դուրս գան, որովհետև իրենք չեն կարող այստեղ Հայաստանում աշխատելով ապրել, որովհետև դա շատ անհնարին է, Հայաստանում անգամ տուն ունեցող մարդիկ շատ դժվարությամբ են կարողանում գոյատևել, աշխատանքը քիչ է, աշխատավարձը ցածր, գները ամեն ինչի թանկ, սա հասկանում ենք, բայց նաև չենք հասկանում նրանց, ովքեր որ փոխանակ հայտնվեն Ռուսաստանի դեսպանատան առջև, հայտնվել են Ֆրանսիայի դեսպանատան առջև, Ֆրանսիան բացի օգնելու ձեզ ոչ մի վնաս չի տվել, Ռուսաստանը խլել է ձեր տները, ձեր հայրենիքը, գնացեք ռուսներին պահանջներ ներկայացրեք, դեռ մի բան էլ, հաղորդումներ են նկարում, Հայաստանի վարչապետին են փորձում ինչ-որ ալիքների տակ ներկայացնել և ասել, որ սա սորոսական է, սա է, սա են է, իրենք Հայաստանից ավելի վատ օրն են ընկնելու, իրենք Արցախից ավելի վատ օրն են ընկնելու, ուկրաինական պատերազմը իրենց կոկորդին է կանգնած և իրենք զգում են, որ հաղթանակը 0% է։ Եվ այսպես ուշադրություն, հրատապտեղեկատվություն, Հայաստանի Հանրապետությունը գնաց այն քայլին, որ ձեռք են բերվելու ֆրանսիական արտադրության զենքեր, որոնք տարածաշրջանում ունեն լուրջ ազդեցություն, նմանը չունեցող զենքեր են,
որոնք ձեռք բերելու հնարավորություն շատ քիչ պետությունների է ընձեռվում, Ֆրանսիան Հայաստանի դաշնակիցն է եւ Ֆրանսիան Հայաստանի տրամադրում է այդ զենքերը։ Այդ զենքերի օգնությամբ Հայաստանը կկարողանա փակել իր օթային տարածքը ռազմական գործողությունների ժամանակ անօթաչուներով կամ օթային այլ հարվածներով, Ադրբեջանը չի կարող թիրախավորել Հայաստանի Հանրապետության տարածքը այնպես, ինչպես որ ինքն էր ուզում, այսինքն 90%-ով այդ տարածքը փակվելու է, եւ այդ զենքերը հնարավորություն են տալու ոչ միայն գտնեն ադրբեջանական թռչող սարքերը, այլ նաեւ դրանք ոչնչացնելու են։ Եվ սա դեռևս սկիզբ կան հնարավորություններ Ֆրանսիայից գնել այլ տեսակի արտադրության զենքեր, որոնք հնարավորություն կտան Հայաստանին գնալ առաջ եւ ցույց տալ Ադրբեջանին, որ եթե դու սկսես ռազմական գործողություն Սյունիքի տաբուշի ուղությամբ, ուրեմն դու իմացիր հետեւյալը, որ Հայաստանը պատրաստ է հարվածներ հասցնել համահունչ եւ ադրբեջանական զինված ուժերը բազմակի անգամ կորուստների առջև են կանգնելու։ Ադրբեջանը սա հասկանում է, դրա համար էլ իրենք փորձում են ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանի եւ Ֆրանսիայի համագործակցությունը չեղարկվի։ Իրենք պնդում են, որ բանակցությունների չեն գնա, որովհետև այդ բանակցությունների նաև ներկա է լինում Ֆրանսիան, եւ իրենք չեն ցանկանում Ֆրանսիայի հետ նստել մի սեղանի շուրջ, եւ Ֆրանսիային համարում են Հայաստանի դաշնակից։ Այդ ո՞նց է ստացվում, որ Ռուսաստանի հետ նստում էիք սեղանի շուրջ այն դեպքում, երբ Ռուսաստանը փաստաթղթով էր Հայաստանի դաշնակից, բայց Ֆրանսիայի հետ չեք նստում, անգամ ստորագրություն չկա, որ Ֆրանսիան Հայաստանի դաշնակիցն է որևէ առումով։ Այսինքն, այստեղ հետևություն, որ փաստաթուղթը կապ չունի, իրականում կապ ունի այն, որ ովքեր են քո դաշնակիցները իրականում եւ ինչ են անում քո համար։ Ռուսաստանի դաշնությունը մեղադրվում է իր պարտականությունները չկատարելու եւ իր գործողությունների արդյունքում Լեռնային Ղարաբաղը հայաթափելու նպաստելու համար։ Եթե Ռուսաստանի դաշնությունը լիներ իր կետերին պահապան, ապա Ռուսաստանը 100%-ով կարող էր ապահովել Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակիչների անվտանգությունը, եւ այսօր Հայաստանի Հանրապետությունում 100 հազարից ավելի ղարաբաղցի լծված չէր լինի, մարդիկ կապրեին իրենց տներում, անվտանգությունը ապահովված կլիներ նրանց, եթե Ռուսաստանը լիներ Հայաստանի դաշնակից, այսինքն Ադրբեջանը նախընտրում է բանակցությունների գնալ Ռուսաստանի հետ, քան Ֆրանսիայի, որովհետև